պարոն Փաշինյան։ Երկար տարիներ եմ սպասել այս պահի համար, Մոսկվայից եմ եկել։ Դուք անհաղթ եք, դուք ամենահզորն եք։ Ձեր համար կյանքս կտանք։ Վայ, շնորհակալ եմ, խոնարհ։ Ես եմ խոնարհվում, ես եմ շնորհակալ։ Մեր հայրենիքը։ Ներս մեծարգո պարոն վարչապետ ջան, ո՞նց եք։ Լավ, դուք ո՞նց եք։ Լավ, մերսի։ Մի րոպե։ Ունեք քարտեզ։ Բա իհարկե, առանց դրա։ Հենց միշտ Շնորհակալ։ Բարև։ Մենք ենք շնորհակալ։ Շնորհակալ ենք ձեզ լրիվ, պարոն Փաշինյան։ Վստահ եմ, որ այս խաղաղությունը երկարատև առաջ գնա, որովհետև դուք եք ղեկավարը, Գիտեք որ ինչ։ ասում են ժողովուրդ ծոցից դուրս եկած վարչապետ։ Դա հաստատ տենց է, այդ մի բան, բայց ինձ ամենաշատը գիտեք ինչ ուրախացրեց հիմա մեր խոսակցության մեջ, երբ որ դուք ասեցիք, որ շնորհակալ եք, գոհ եք եւ այլն, ես սպասում էի, թե դուք, ես ասինքն մտածում էի հիմա ինչ կասեք, ինչի համար, թոշակների համար, առողջության, բայց դուք ասեցիք խաղաղությունը եւ դա ավելի բարձր։ Իմիջիայլոց գիտեք ինչ, մեր հարգելի թոշակառուները, մեր մեծերը, 90%-ով շնորհակալություն որ ասում են, ես միշտ հետևում եմ, իրանք ինչը կնշեն, չեն նշում այն ինչ որ անձամբ իրանց հետ է կապված, այլ նշում են այն ինչ որ երկրի հետ է կապված։ Սա նշանակում է, որ մենք իսկապես քաղաքացիական շատ լուրջ եւ խորը հիմքեր ունենք, եւ դուք եք նաեւ այս մթնոլորտի հեղինակը, եւ դուք եք այդ աջակցության իրական հեղինակը։ Շնորհակալ եմ ձեզ, որ ոչ թե ձեր անձամբ, անմիջապես ձեր, այլ ավելի գլոբալ բանի մասին եք խոսում։ Շնորհակալ եմ շատ։